Կողքիդ պետությունը տեսնում, որ դու չես ուզում քեզ պաշտպանես եւ պատրաստ չես եւ դրա մասին չես էլ մտածում ընդհանրապես, ինքը ավելի հեշտ է, մտածում է առանց ռեսուրս, քիչ միջոցներով քեզ կենթարկեցնի։ Ամեն դեպքում մենք նաև պետք է հիշենք, որ միջազգային հարաբերություններն ու քաղաքականությունը դա նույն ջունգլիների օրենքն է, ու եթե դու տեսնում ես, որ պետությունը թույլ է ու դու կարող ես գնալ ուղղակի վերցնել այդ ամեն ինչը, հաստատ կգնա ու կվերցնի այդ պետությունը։ Մենք պետք է թույլ չտանք։ Մենք պետք է, որտեվ Արցախի կորուստը գոնե մեր համար պետք է շատ թարմ դաս լինի։ Այո։ Պարտվածին պետք է ասել, որ դու մեզ հաջողություն չես բերում։ Ցավոք, մենք հույս ունեինք, որ դու հաջողություն կբերես, ցավոք, դու մեզ բերել ես միայն ձախողում, միայն պարտություն, պահանջում ենք, որպեսզի դու ազատես մեր փոխարեն որոշումներ կայացնելու այդ հարթակը։ Հույս ունենանք, որ կլինի իշխանափոխություն եւ այս պարտված իշխանությունը կհեռանան մեր երկրի ղեկավարող դիրքերից։